Այդ բեսպիլոտնիկն է։ Սա ամենահայտնի թեժուղություններից մեկն է Արցախի հարավարևմտյան ուղությունը։ Հենց այստեղ երկու անոթաչու է՝ ընկել, պայթել։ Մեր տղաները հենց այստեղ շարունակում են իրենց ծառայությունը, սպասում են հակառակորդին, ջախջախում եւ ոչնչացնում նրանց դիվերսիոն խմբերը։ Խոցել ենք ճշտամու տեխնիկան, ոչնչացրել ենք կենթանի ուժը։ Ամեն ինչ ըստ կարգի, ուզեի ասել, որ հանգիստ ընեն, այստեղ ամեն ինչ նորմալ է։ Պատրաստ ենք կանգնեցնել բոլորին իր հայրենիքի չմտնելու համար։ Թող չվախենան, միշտ ստեղ ենք, ապահով ենք, լավ ենք։ Այս պահին էլ հրադադարի պայմաններում հակառակորդը շարունակում է կիրառել անօթաչու թռչող սարքեր եւ հետախուզական նշանակության եւ հարվածային։ Եղել է առաջի օրը գրով, հարցակում են կատարել, պետերները թողել ու փախել են։ Ստեղում խոտ տված վիճակում թողել փախել են։ Պաճառել են կորուսներ իրաց մեծ թվով, շատ զոհեր ունեն, սաղ թողել փախել են, ոչ մեկին չի օգնի, վիրավորներին չեն օգնի։ Մի ամուր ուժերով, հրամատարներով, սաղ ընկերովի, սաղ ուժերով հաղթել ենք իրաց։ Հայպես են կրվել, հայ միշտ պիտի կրի էլի։ Միանշանակ, եթե հայ ենք, պիտի հաղթենք։ Հաղթելու ենք։